միջազգային հանրության արձագանքը արդյոք համարժեք եք համարում մասնավորապես Երևանի խմբի համանախագահ երկրների, արդյոք այս ժամերի ընթացքում համենայն դեպս սպասում եք, որ պիտի լիներ այն, ինչ որ եղել է նրանց կողմից արձագանքի դեպքում? Գիտեք, իհարկե միջազգային հանրության արձագանքը ես բավարար չեմ կարող համարել, քանի որ երևում է ոչ միայն զենքի, զինամթերքի, զինուժի օգտագործում թուրքական, այլ նաև Թուրքիայի իշխանությունների մենակային փաստերը, որ ինչպիսի հայտարություններ են իրականացնում, և անթափույց բարձրաձայն հայտարարում են իրենց տարբեր գերատեսչությունների կողմից աջակցությունը Ադրբեջանին, ինչպես կարող եմ համարել բավարար? Այո, մեզ հետ պատերազմում է նաև Թուրքիան, չեմ կարող ասել բավարար է, հակառակը կհամարեմ անբավարար, որտեվ սա Ղարաբաղ-ադրբեջանական կամ Արցախ-ադրբեջանական կոնֆլիկտի տիրույթից արդեն դուրս է, վաղուց։